Լիբանանում ապրելիս հայկականությունն իմ կյանքի մի շատ կարևոր մասն էր կազմում, բայց գիտությամբ զբաղվելով տարվեցի գիտական միջազգային գործընկերությամբ ու ասես մի փոքր հեռացա իմ ազգային զգացումներից, բայց հիմա կարծես վերադառնում եմ իմ արմատներին։ Այն անհավատալի ջերմ ընդունելությունը, որ ստանում եմ աշխարհի հայերից, նախորդ տարի Հայաստանի այցը, Երևանում իմ պատվին նամականիշի թողարկումը մեծ դեր ունեցան։ Նոբելյան մրցանակակիրներ շատ կան, բայց քանիսի պատվին են նամականիշ թողարկել։ Արտեմ Փաթափությանի բնութագրող հատկանիշները տիպիկ են հայ ժողովրդի համար։ Պայքարողի մեր տեսակը, արդարության համար մեր հարատև կռիվը, մեր տոկունությունը մեզ օգնեցին ողջ մնալ հայոց ցեղասպանությունից եւ Սումգայիթի անջարդից հետո։ Մեր այդ նույն բնութագիրը ուժի մեջ է մնում հիմա, երբ Ադրբեջանը շարունակում է հայերի դեմ իր ագրեսիվ քաղաքականությունը, փակելով Լեռնային Ղարաբաղը Հայաստանի Հանրապետության հետ կապող միակ ճանապարհը։ Ոչ մի փակ ճանապարհ չի թուլացնի վերապրելու ստեղծագործ ու գիտական աշխատանքը ով զբաղվելու եւ հաջողության հասնելու մեր կամքը։ Փաթափությանը դասախոսություն է կարդալու Միացյալ Նահանգների Առողջապահության ազգային ինստիտուտում։ Մեզ մոտ այս ծրագրով տարեկան միայն մոտ 30 գիտնական է դասախոսում, եւ դրանք աշխարհի լավագույն գիտնականներն են, որոնց թվում է նաեւ ձեր հայրենակիցը։